Հավ են ներկայացնել հայկական շոու ֆաբրիկայի ամենաթարմ արտադրանքները։ Հայկա Սպարովը երգում է սիրո մասին ու իր ապրումները ցույց տալու համար որոշել է երկար այս ու այն կողմ չընկնել։ Նախ ընտրել է տեսահոլովակի կլասիկ տարբերակ։ Երգի չտանը միայն նա գիշեր ցերեկ երգում է իր երգը։ Այս տարբերակով կարելի է ոչ սյուժետային գիծ մտածել, ոչ էլ սիրելի երգի կերպարին համապատասխան աղջիկ գտնել։ Կարևորը հեռուստադիտողի երևակայությունն է, այնպես որ հիմա ձեր հերթն է։ Պրեմիերա Արմյուզի եթերում։ Հայկական կլիպադարանը համալրվել է հերթական լիրիկական երգով։ Հայկա Սպարովը տեսահոլովակ նկարահանելուց առաջ երկար է մտածել, ինչ երգ ընտրել՝ ռիթմիկ ու պարային, թե դանդաղ ու տխուր։ Ու քանի որ համոզվում կա, որ հայ հանդիսատես ավելի շատ սիրում է դանդաղ կատարումներ, Հայկը տեսահոլովակը նկարահանեց սիրո տողեր երգի հիման վրա։ Որպես հիմնական խաղաթուղթ էլ օգտագործվել է Կասպարովի լավ կազմված ու կորստի պատկերացման էքսպրեսիա։ Տեսահոլովակը նկարահանվել է շատ կարճ ժամանակում ու բավականին արագ տեմպերով, այնպես որ վերջում ստացվել է սև ու սպիտակ վիդեո շատ, որտեղ երևում է, թե ինչ կլիներ, եթե Կասպարովը մի օր իսկապես կորցներ իր սերն ու տանը մնար մենակ։ Սիրո տողեր տեսահոլովակը հենց հիմա Արմյուզի եթերում է։ Բայց որոշումը մեկ ընդմիշտ, կդարձնի մեր կյանքն ու օրը ճիշտ, այս խաղում ու թե մենակ մնամ, թե երբ ես պարտվել է ինձ նման, իմ երասնքի թե վերլան, կեզ նվիրեցի ես լուրան ձայն, բայց դա քիչ է կեզ դատար պատրակ, սիրտերին կեզ պետք որպես խապկան։ Այսպիսին էր մշակութային կյանքը Հայաստանում ու Հայաստանից դուրս։